Հարմավիրում ենք հագնալիչ համայնքի տարածքում հող այստեղ լրիվ չորացել է ջրի բացակայությունից, իսկ արևը այնքան կիզիչ է, որ ոտերի տակը այրվում է հողից։ Այստեղ 5 րոպե կանգնում ես ու կոկորդը սկսում է չորանալ, այսպիսի պայմաններում բույսերը ստիպված են գոյատևել ու աճել առանց ջրի, ջուրը ինչպես գիտեք օրեր շարունակ այստեղ չի հասնում, տարբեր պատճառաբանություններով ջուրն է քիչ, վթարային անջատումներ են եղել եւ այլն, գյուղացիները ստիպված են սպասել ջրին այս պայմաններում եւ հուսալ, որ բույսերը ինչ որ հրաշքով կշարունակեն իրենց աճը։ Գյուղացիները դաշտեր դուրս չեն եկել, ջուր չկա, անելիք էլ չկա։ Դեռ 10 օր առաջ էր Արմավիրի Էջմիածնի Շրջանների գյուղերի բնակիչները ճանապարհն էին փակել, բողոքելով, որ ոռոգման ջուր չունեն, բերքը չորանում է։ Ջրի պակասի խնդիր կա նաև Շիրակում, այնտեղ էլ Երևան-Գյումրի ճանապարհը փակում են պարբերաբար։ Հարցի լուծումը գտնելու համար նրանց հետ հանդիպել էր ջրային կոմիտեի ղեկավար Կարեն Սարգսյանը եւ եկել պայմանավորվածության։ Նախորդ տարի ձեր դիտական, ասած նախորդ տարի նույն ժամանակահատվածում էին հատակարում ենք իրականացել կարոտի ջրամբարից 5.5 միլիոն խորանարդ մետր, այսօրվա դրույցից այս տարի արդեն 8-6 միլիոն խորանարդ մետր ջուր են հատակարել։ Իսկ պետք է ընդունենք նաև, որ եղանակային այս անբարենպաստ պայմանները վերևից խնդրի առաջացած են։ Դա միայն մեր, այսինքն ջրային կոմիտեի կամ ջրօգտագործող ընկերությունների լուծելու հարց է, չի եղանակային պայմանները ևս միջամտելու որպես։ Ֆերմեր Հարություն Մնացականյանը բացատրում է, որ այս խնդիրները կանխատեսելի էին եւ սպասելի, Հայաստանում ոռոգման սեզոնին հոսում է 7 միլիարդ խորանարդ մետր ջուր, որից արդյունավետ օգտագործվում է միայն 2 միլիարդը, ըստ նրա լուծումը կարելի էր նախաձեռնել դեռ մինչև խնդրի հասունանալը։ Եվ ոռոգման համակարգը գնալով բարելավելու փոխարեն մի ավելի վատ վիճակ, մի տարիներ ընթացքում ավելի շատ է մաշվածության ենթարկվում, ավելի շատ խնդիրներ են առաջանում եւ այս վերջի տարիներին սուբսիդիաների հետ կապված վարկերի հետ կապված այգիների քանակը ավելանում են, հետեւաբար ջրի դեֆիցիտը այսպես թե այնպես լինելու էր ու ունեցանք են ինչ արդեն որ պարզ երևում։ Արմավիրի եւ Շիրակի բողոքի ցույցերից հետո խնդիրը հասավ կառավարության ղեկավարի օրակարգ։ Նիկոլ Փաշինյանը խոսեց ռազմավարական լուծումների մասին։ Այս փոփոխությունները կլիմայական մեզ հանգեցնում են եզրակացության, որ եթե շատ չոր ձևակերպենք, ավանդական ոռոգումը ընդհանրապես որպես այդպիսին ապագա չունի։ Այսինքն մեր գլոբալ ռազմավարությունը պետք է լինի գյուղատնտեսության ոլորտում, մասնավորապես կաթիլային ոռոգման և ոռոգման նոր տեխնոլոգիաների կիրառումը։ Ջրային կոմիտեի ղեկավարի խոսքով կաթիլային ոռոգման անցնելու համար պետք է փոխել մշակաբույսերը, օրինակ է բերում կարտոֆիլը կաթիլային ոռոգմամբ չես աճեցնի։ Եթե ավելի բարձրաշերտ մշակաբույսեր կամ մի տեսակ այգիներ ստեղ տնկեն, իհարկե հնարավոր կլինի ասել կաթիլային ոռոգման։ Չնայած դրան մենք ծրագիր ունենք արդեն մինչև 3 հեկտար ոռոգատները, որոնք որ կանցնեն կաթիլային ոռոգման, պետությունը 5 տարով ազատում է իրենց ջրի բարձրաճակ։ Հարություն Մնացականյանը հաստատում է, որ նախ ամբողջ գյուղատնտեսությունը չի կարող կաթիլային ոռոգման անցնել, ապա նաև բացատրում է, որ խնդիրը նույնիսկ այդտեղ չէ։ Կաթիլային ոռոգման անցումը այդ հարցը լուծելու է շատ մասամբ, որովհետև ամբողջ ջրային պաշարները կորչում են, այսպես ասած, կորուստները միջև այգի հասնելն է, ոչ թե այգում։ Իսկ այգում մաքսիմում մի 5-10% տարբերություն լինի կորուստի, թե չէ։ Մի խոսքով կաթիլային ոռոգման համակարգի անցնելը դա մեղմ ասած ճիշտ լուծում չէ այդքան էլ։ Նրա խոսքով պետք է փոխել ամբողջ ջրային համակարգը եւ դա պետք է արվի պետական միջամտությամբ, որքան էլ թանկ լինի ծրագրի իրականացումը։ Բնապահպանության նախկին նախարար երկրաբանության գիտահետազոտական ինստիտուտի տնօրենի խորհրդական Սարգիս Շահազիզյանը նույնպես ուշադրություն հրավիրում է հենց ջուրը կուտակելու վրա։ Այսօր մենք պետք է ջրամբարների միջոցով կարողանանք կուտակել մեր ունեցած ջուրը։ Խոսքը պարոն Շահինյանը խմելու ջրի մասին ասեց, բայց մեր գետերով հոսք ստացող ջրերը, որոնք մեր լեռնային բարձր դիրքից ելնելով հոսք են ստանում և Արաքսի ու Քուռի ավազանի միջոցով մեր մոտից հեռացվում են, մենք պետք է ամեն ինչ անենք, որ այդ ջրերի մաքսիմալը պահենք մեր մոտ։ Նա նաև նշում է, որ կաթիլային ոռոգումը, որ հիմա շատ է քննարկվում, թանկ հաճույք է, ամեն գյուղացի իրեն չի կարող թույլ տալ 1000 մետր կաթիլային ոռոգման համակարգ հիմնել։ Իսկ Էկոնոմիկայի նախարարությունից մեր հարցերին բանավոր պատասխանեցին, որ ռազմավարությունը մշակման փուլում է ոլորտային փոխնախարարը արձակուրդում։